Արդեն մի քանի օր է համացանցում պատտվում է մի պաստառ, որին պատկերված է Նազիկ Բաղդասարյանը, Գեղեցկուհին և Հրեշը հայտնի Դիսնեյյան մուլտֆիլմի հերոսուհու կերպարում։ Դերասանուհին հաջողվել է ամբողջովին մտնել դերի մեջ ու պաստառից փոխանցել բելի տրամադրությունը։ Ինչու որոշեցին այդ կերպարում նրան ներկայացնել և ինչի համար, կպարզենք պատանի հանդիսատեսի թատրոնում։ Ես իրականում շատ ուրախացա, երբ ստացա այս տերը, որովհետև դեռ մանկությունից սկսած ես շատ սիրել եմ հեքիաթը, այս Գեղեցկուհին ու Հրեշը, ու ես հիշում եմ, թե ինչպես էի ամեն անգամ մայրիկիս խնդրում, որ քնելուց առաջ հենց այս հեքիաթը ինձ համար պատմի։ Սա շատ գեղեցիկ հեքիաթ, շատ ճանաչված այդ ալվանց աղիկի մոտիվներով է։ Մաքսիմալ հավատարիմ մնալով հեքիաթին, որովհետև թե հեքիաթը, թե երաժշտությունը շատ գունեղ է, շատ ազդեցիկ ու տպավորող է։ Փորձել ենք ստանալ մեր տարբերակը, այսինքն մեր կատարմամբ, մեր պատկերացմամբ ինչպես կլիներ։ Ձեզ համար ամեն դարված է, դուք նստեք ու վայելեք, ճաշ դժնուք տակոդով, մատուցում եք մենք սիրով, դե փորձեք ու սա համեղ է, ամաններն են միշտ այստեղ են, մենք երգում են ու պարում, մեր ոգով ձեզ սվարկում, և ու տեսնը մեր երբեք էլ ուատը չէ, դե բացարեք մենյու, մի պահնայեք ընտրեք դուք, յուրնեք մեր, յուրնեք մեր, յուրնեք մեր, շատ դինամիկ ներկայացում է, շատ իրադարձություններով հեղեղած, լրիվ, երկերով ու պարերով, մի խոսքով կարծում եմ բավականին լավ տրամադրություն կփոխանցենք մեր հանդիսականին։ Հայնիկը ֆիլմում շատ գեր, շատ էներգիա ավելացնում մի կին է, ասենց անմիջապես երբ կախվեց դերապաշխումը, ինձ թվում էր անպայման պետք է այս կերպարը խաղա մի քիչ ավելի տարիքով հասուն կին, բայց երբ լսեցի իմ անունը, այդ րոպեից սկսվեց աշխատանքը մինչև այսօր, չափից շատ եմ սիրում այս կերպարը։ Տեսնում ենք Հրեշ, տեսնում ենք մի հատ Արտակին, չակերտավոր գարշելի, վախենալու, սարսափելի, ու տեսնում ենք ներքին, որը առասարակ կապ չունի Արտակինի հետ, որը հենց հակասում է Արտակինին, ավելի բարի, ավելի սիրով, ավելի ջերմ, ավելի մաքուր։
Մեզ մոտ խաղացվում է ներկայացումը ամսի 18-ից։ Երեխաները գիտեն բելին, իրենք սպասելու են այդ մուտքին, գիտեն հրեշը ինչպիսի տեսք, հետո սպասելու են այդ փոխակերպումը, ոնց է դառնալու, արքայազնա դառնում։ Շատ հետաքրքիր է։